Շարունակվում է առավոտ լուսան սիրելի հեռուստադիտողներ եւ պետք է արդեն ներկայացնենք մեր օրվա 3-րդ հյուրերին։ Նվստահ է մեր հեռուստադիտողներից շատերը կհիշեն դուդուկմեն միջազգային փառատոնի մասին, որ ներկայացրել ենք, թե ինչպես պետք է անցնել այդ փառատոնը եւ ինչ մրցանակ էր ունենալու հաղթողը։ Հիմա ներկայացնելու ենք հաղթողին եւ արդեն իրականություն դարձած մրցանակն էլ իր հետ։ Մեր տաղավարում է Կարապետ Շաբոյան, դուդուկահար, Երևանի Պետական Կոնսերվատորիայի դասախոս եւ հաղթող Հարությունի վարպետը, Հարություն Հարությունյանը, դուդուկահար, և Մկրտիչ Մանուկյանը, պրոդյուսեր։ Բարի լույս։ Շնորհակալություն, որ եկել եք, գիտեմ Գյումրիից եք եկել առավոտ կանուխ, ինչպես է եղանակը Գյումրիում։ Շատ լավ։ Ցուրտ չէ։ Ոչ։ Շատ լավ։ Անցնենք հիմա դուդուկի դեմը։ Դուդուկմեն մրցույթին մասնակցել եք ու հաղթել եք, ոչ մրցանակ եք ստացել։ Մրցանակ եմ ստացել 9 հայնագրություն, ու հենց այդտեղից էլ առաջացավ այդ միտքը, որ պետք է ալբոմ լինի, էլի այդ ամեն ինչը։ Այդտեղից սկսվեց։ Եվ արդեն ալբոմը պատրաստ է։ Ալբոմը պատրաստ է, կոչվում է Շարավիղ։ Ինչու՞ Շարավիղ։ Շարավիղ, այո։ Պատիվ ունեմ լինել վարպետների Շարավիղը եւ քայլել նրանց բացած ճանապարով, եւ առաջի Շարավիղը իմ վարպետի Շարավիղն է, այսպես կարող եմ ասել։ Եվ շատ մեծ պարտավորատություն ունեմ էլ իմ մեջ, որ շարունակեմ գործը։ Նշենք, որ ձայնագրությունները տեղի են ունեցել ալբոմի Հայաստանի հանրային ռադիոյի ստուդիայում։ Արդյոք հետաքրքիր էր այս պրոցեսը քեզ համար։ Շատ հետաքրքիր էր, այս առաջին անգամ էի հանրային ռադիոյում, որ այնտեղ ամեն ինչ ասես պրոֆեսիոնալ, ես ինչ տպավորությունները շատ մեծ էր էլի ուղղակի դեր հանրային ռադիոյում։ Ինչ կասի վարպետը իր սանի մասին։ Ճիշտն ասած, Հարությունը շատ տաղանդավոր տղա է։ Երբ որ մրցույթ եղավ, Էմանուել Հովանիսյանը զանգարեց ինձ, ես միշտ մտածում եմ, որ այնպիսի մարդիկ ուղարգեն, որ ինչ-որ մի տեղ մրցանակային տեղեր բերեն։ Եվ պիտի ասեմ, որ շատ մեծ բարձր մակարդակով էր կազմակերպված, ժյուրին պիտի ասեմ, որ հեղինակավոր դուդուկահարներ էին, և Հարությունն էլ ինքը շատ լավ հանդես եկավ այդ մրցույթին, և նաև այդ ալբոմը ինքը մրցանակ ստացավ, և շատ բարձր որակով են ձայնագրել այդ մրցույթի շրջանակներում, և պիտի նաև շնորհավորեմ Հարությունին։ Պիտի ասեմ, որ Հարությունը նաև հիմա արդեն սկսել է իրեն գործունեությունը ավելի ընդլայնել, հիմա աշխատում է մեր Գյումրի Պետական Ժողովրդի նվագախմբում, առաջի դուդուկահար է, այդ շատ պատասխանատու է ամբողջ լուծը իրեն վրա վերցնելը, նաև ինքը հանդես է գալիս մեր Գյումրի դուդուկահարների խմբի սալիսն է, մենակատարն է, և նաև արդեն սկսել է ինքը տարբեր երաժիշների հետ և տարբեր պրոյեկտներում մասնակցել։ Եվ համագործակցություններ ունենալ։ Միանշանակ։ Ուզում եմ առանձնահատուկ շնորհակալություն հայտնել վարպետին, որովհետև այդ ճանապարհը ինձ համար հարթեց դեպի փառատոն, որ ես կնամ մասնակցեմ, այդ ամեն ինչը ինձ տվել է այս 10 տարիներից։ Մկրտիչ Մանուկյան, պրոդյուսեր, բարեցես։ Բարեցես։ Դուք այս ալբոմի պրոդյուսերն եք։ Ալբոմի չէ, ընդհանուր հա ալբոմի էր, բայց պատիվ ունեմ պրոֆեսիոնալների հետ աշխատել, որովհետև ասեցի Հարությունի վարպետը Կարապետ, իսկ Կարապետի վարպետը Գևորգ Տաբաղյան, այդ գեղեցիկ երիակը, և հա լավ վարպետներ են, իսկ ալբոմի իդեան, երբ որ այդ փառատոնը նաև ես եմ շնորհակալություն հայտնում կազմակերպիչներին, որակով փառատոն կազմակերպելու համար, մրցանակը 9 ձայնագրություններ, դե նախկինում մենք CD-ները ինք չէ հրատարակում, այս անգամ մենք որոշեցինք այդ Շարավիղը այն վարպետներով, որոնց որ Հարուտիկն է ոգեշնչվել, փոքրիկ բրոշուր տպագրենք, և նրանց կենսագրությունները պրեմիերայի օրը, շնորհանդեսի օրը անենք, որը փոքրիկ համեր կանենք Գյումրիում, հետո նեմելի ասում, Հարուտիկը կներկայանա այդ 9 գործով, և այս անգամ CD չի լինի, բնականաբար կլինի այդ բրոշուրը, որ մյուս սերունդները կամ Հարուտիկի սերունդ ընկերները ծանոթանան, ովքեր են եղել սկսած Վաճե Հովսեփյանից, Լևոն Մատոյանից ու սաղ մեր վարպետներից։ Կրթական նաև, կրթական իհարկե, որ ինքը պիտանի լինի, որովհետև հիմա դու CD չես լսում, չէ՞, դու վինիլ ես լսում, մյատունը։ Վինիլի փող չունենք, որ անենք էլի, երկրորդը եւ վինիլ անենք։ Ինչևիցե չէ, շնորհակալ եմ այս թիմին, հաճելի աշխատել։ Եվ կարևոր է, որ մշակույթն ու կրթությունը այս դեպքում զուգահեռ կլինի, եւ ինչպես Հարությունն է։ Հա, գեղեցիկ նախագիծ կլինի, փոքրիկ համեր կհրավիրեմ ձեզ, կգաք
Vorcanov a mers de samar patas chanat vutioni, iar punec MPC sauner voron gravume la aracin horizontal nere, mrtanac nere berum, uduc șaruna cum e chimata sa hoseleli. Arcea cunec lav cadrer voron spetke ugarke knemanati paraton nerihima, tuduca vorcanov e pahanjvat sa isor, mi poca nercaiat sec ne masna gita ca în cohmetzer vorbes de sa hos. I urahuțun mes, tutugia bagan șat pailune. Մենք ժառանգել ենք մեր վարպետներից, ինչ-որ ժառանգել ենք, փորձում ենք փոխանձել մեր ուժերի սամաններում և փառք Աստծո հիմա Գյումրիում կան կոնսերվատորիա ավարտած շատ երիտասարդ տղաներ, որոնք դասավանդում են տարբեր դպրոցներում, քոլեջում, տարբեր տեղեր և իրենք հենց պրոֆեսիոնալ փոխանձում են այդ վարպետությունը, հմտությունը մեր մյուս սերունդին։ Եվ նաև հարությունը նաև իրեն ընկերները շատ-շատ լավ տաղանդավոր երաժիշտներ կան, սաներ ունեմ ես շատ, որոնք հիմա արդեն այդ ճանապարհին են կայացման և դեպի պրոֆեսիոնալ մեծ-մեծ բեմեր դուրս գալու համար։ Ես էլ փորձում եմ ինչքան որ կարող եմ իմ ուժերի սամաններում, ես փորձում եմ փոխանձել իրենց մեր, ինչ որ ես ժառանգել եմ Գևորգ Տաբաղյանից, Վարդան Պալոյանից, իմ առաջի ուսուցչից Ռաֆիկ Պետրոսյանից, ուզում եմ իրենց անպայման ես հայտնել իմ երախտիքի խոսքը, որ իրենք ինձ համար ճանապարհ են հարտել, ես էլ փորձում եմ հարուտիգին, այո, և մյուսներին ինչքան որ կարող եմ։ Մի քանի օր առաջ կրկին դու կահար էր մեր տաղավարում, ես հարցրեցի աղջիկ դու կահարների մասին, ես թեման չգիտես ինչի ինձ հետաքրքրում է, աղջիկ դու կահարներ կան։ Այո, կան, քիչ են, բայց կան, ես ունեմ մի հատ հիմա այս պայն դու կար, աղջիկ, բայց պիտի անկեղծ ասեմ, տղաների մոտ ավելի լավ է ստացվում։ Ֆիզիոլոգիական հենց այդ մարմնային ֆիզիոլոգիա հետ կապված շնչարական ու դիաֆրագման բան են, հա, բայց սիրում են թողնվակեն, ինչու ոչ, այո, միանշանակ նաև մոտիվացնում է աղջիկներին, թող շատ նաև իրենք հանդիսատես են բերում, նաև ինչու չէ, թող անպայման թողնվակեն, թող հետո թող զարգանան գեղագիտական, ինչու ոչ։ Մկրտիչ, դուք ոչ միայն իհարկե այս նախագծով եք զբաղվում, շատ տարբեր միջոցառումներ եք կազմակերպել, կազմակերպում ու դեր կազմակերպելու եք, ինչ նորություն ունեք բացի այս նախագծից։ Բայց այս նախագծից այս տարի ունենք մեկ համերգ պլաներում, Project ETI, իսկ մյուս տարի յուրաքանչյուր մեզի նորից մշակույթի նախարարությունը հաստատեց Հայաջազ նախագիծը, որ թանգարանի հայատում անում ենք ապրիլի 30-ից մինչև մայիսի 2-ը, դեռ այդ երկուսն են էս մեր իրականությունից, որ քիչ-քիչ հարաբտանում ենք, ուրախալեն էր երկու համերգը։ Եվ հարություն, մինչև մենք վայելենք ձեր երաժշտությունը, խնդրենք նաև վերադառնալով ալբոմին ներկայացնես 9 ստեղծագործություն է ձայնագրվել, ինչպես ընտրվեցին հենց այդ գործերը և որոնք են դրանք։ Ուրեմն ալբոմի մեջ կա և Գյումրվա բարեր և աշուղական և ժողովրդական 9 ստեղծագործություններ կան և մեղեդիներ, վարպետի հետ խորհրդակցեցինք ու մտածեցինք, որ այդպես պետք է լինի էլ 9 ձայնագրությունները, և իհարկե շնորհակալ եմ Էմանուել Հովանիսյանին, որպես այդ նախաձեռնությունը մեզ ստեղծեց, որ մենք գնացինք մասնակցեցինք, մեզ համար շատ մեծ առանձնահատուկ մի բան էր էլի, որովհետև այդ Հայաստանի մասշտաբով էր, միջազգային էր մրցույթը, շատ մեծ ոգևորությամբ գնացինք և մասնակցեցինք։ Շատ լավ, դուք տեսնում եք սիրելի հեռուստատեսողներ, գործիքները սեղանին դրված, դուդուկները, դա նշանակում է, որ նրանք անպայման պետք է հնչեն և հիմա պետք է խնդրենք, որպեսզի վարպետը իր աշակերտի հետ միանա Վագն Հայրապետյանին, մաեստրո, և նվագեն երաժշտություն, շնորհակալ ենք ձեզ, որ եկաք մեր տաղավար, մի կրտիչ շնորհակալություն ձեզ, ամեն բարի ենք մաղթում, Կարապետ Շաբոյան, Հարություն Հարությունյան և Վահագն Հայրապետյան հենց հիմա մեր եթերում։
Շատ գեղեցիկ, բրավո, շնորհակալություն ևս մեկ անգամ եւ շնորհավորում ենք ալբոմի հետ կապված ու շարունակենք։ Շարունակենք եթերը եւ օրեր առաջ մեր տաղավարում խոսում էինք մի շատ հետաքրքիր նախաձեռնության մասին, որը կոչվում է Talk City եւ Երևանցիներին, հայերին ու զբոսաշրջիկներին ծանոթացնում է Երևանի հետ։ Այո, Երևանի հետ։ Երևանը խոսում է, Երևանը ներկայացնում է իր գույնը, Երևանը պատմում է շատերին հայտնի ու գաղտնի պատմություններ։ Բայց սա պարզապես զբոսաշրջային տուր չէ, բանն այն է, որ մասնակիցները հատուկ ականջակալներ են հագնում եւ նոր սկսում են քայլեր Երևանով եւ զբոսանքի ընթացքում նաեւ լսում են շատ հետաքրքիր պատմություններ Երևանի մասին, այնպես որ եւ զբոսաշրջիկներին է շատ հետաքրքիր եւ վստահ եմ նաեւ հենց երևանցիներին էլ շատ հետաքրքիր կլինի եւս մեկ անգամ տեսնել թե ինչ հետաքրքիր վայրեր կան մեր քաղաքում։